Ես խորի շնորհակալություն եմ հայտնում Ֆրեզդո եկեղեցուց, որ ես կովը նվիրել է իմ երեխեքին և իմ ընտանիքը պահելու համար, ես շատ շնորհակալ եմ։ Եթեև աշխատում եմ և չեմ հասնում կաթմածուն, ասենք պանիր առնելով, նոր եմ տեղափոխվել և վիճակի չենք աշխատելու, աշխատանք չեն գտնում, գոնե այսները օգնեցին ինձ, ես խորի շնորհակալություն եմ հայտնում, որ երեխեքին օգնել եմ։ Մինչև աշխատանք ճարենք և ապրենք, տենակ ոնց ենք անում։ Ունեք 11 երեխա։ Ունեք 11 երեխա, որից 8-ը անչափահաս են, 9-ը անչափահաս են, 1-ը ամուսնացրել եմ, 1-ը չափահաս է, տղերքից, մնացողը անչափահաս է։ Փաստորեն, աշխատում եք դուք և ձեր չափահաս տղա։ Հա։ Ենել օրվա աշխատանքով ասում։ Ենել օրվա աշխատանքով, աշխատանք չունենք, ստե ընդեն։ Ուշադրություն ենք դրոցուղարկում։ Անծանոթ միջավայրա, հլը նորենք եկե։ Եսի մեզի օգնել են, որ առել են, կեստունը, որ առել են, էլ ես պետք է աշխատեմ, փակվեմ։ Գումարը շատ դժվարության, տարեկան 1500 դոլար, բայց չենք իմանում, որտեղից պետք է տան գումարն է տարեկան 1000 դոլար, բայց չգիտեն որտեղից պետք է տունը, հլը մեր անունով չի։ Տունը մեր անունով չի։ Իսկ քանի տարի։ 8 տարվա մեջը պետք է փակվեմ, բայց չենք կարող աշխատանք չունենք, հլը տենանք։ 8 դպրոցական ունենք, որ շատ դժվար է, երբ թա դպրոցականին բայենք, ճանապարհը Մենք է խորին շնորհակալ եմ հայտնում ես իմ ընտանիքի կողմից և երեխեքի կողմից, որ ես կողը օգնեցիք մեզ։ Կարելի է կողմին տեսնել։ Վաղոս չի կարելի։ Եթան փողերը նկարը։